Նախշնավորում եմ այսօրվա կայացած միջոցառման հետ կապված։ Հիմա շատ կարևոր է, որովհետև հիշում եմ եւ պահանջում եմ, կարծես թե այս կարգախոսը վաղուց արդեն անցյալում է, որովհետև նույն Երևան քաղաքում այս պաստառների վրա այլևս չենք տեսնում։ Այսօր ինչ խնդիր ունենք լուծելու եւ 106-րդ ալիցին ընդառաջ։ Երևի մտածեցիք, հիմնական խնդիրը դրված էր երեխաներին, ճիշտ է, շատ դպրոցների եւ ամենտեղյակ չենք բայլ չենք հասել, որտեղ երբ որ ֆորմատը որոշեցինք, հետո պարզ դարձավ ավելի լավ հրավիրել դպրոցականների եւ ուսանողների, որտեղ ապագան այս ներկա պահի այս իրավիճակում նրանց է պետք հասկանալ, որ թուրքի հետ հաշտ ապրել միայն հնարավորը ձեռքի ձեռքի, որտեղ ցեղասպանը մի շարունակում է, դրա համար վերջի չխոսնել դրամատրեցիք Արցախի ներկայացին, որպեսի հենց իր վերանից լսեն այսօրվա իրավիճակը, ինչ վիճակում է գտնվում հայ ազգը։ Պարոն Գրիգորյան, հիմա շատ է խոսվում, որ հնարավոր է, հա, Բայդենը ասի ի վերջո ցեղասպանություն, սա մեզ ինչ է տալու, որովհետև հիմա շատ է քննարկում սա։ Ասեմ, մենք եթե մենք պահանջատար չեղանք, Բայդենը կճանաչի, Պուտինը կճանաչի, չգիտեմ, Մերկելը կճանաչի, ոչ մի բան։ Ոչ մի բանը, դա վերջին պատերազմը ցույց տվեց, որ այդ ամենը սուտ է, այո, միայն հույսը պետք է դնի իր վրա, իր զենքով պաշտպանի իր հողը, մնացած ամեն ինչը սուտ է։ Եվ պետք է հիշողությունը, արմատները հերոսներին, նժդեներին, հերոսի կարգավիճակում իրենց բարձունքում պահի, չփորձեն նվաստացնել, գոնեն, գոնը մեկ հերոսի չնչին պլանած սահման պահած ասպահած ժողովրդի։ Եվ արդյոք այսօր կարծում եք, որ օրակարգային խնդիր է հայ ցեղասպանության ժխտողականության հարցը քրեականացնել նաև Հայաստանում։ Այո, այո, ոչ քրեականացնել, առաջինը մենք պետք է քրեականացնենք, որ եթե դու չես պահանջում, ուրիշի ինչ ես ուզում։ Դե մենք չենք նախատեսում, որ իշխանության կգան մարդիկ, ովքեր գուցե սկսեն թրքասիրության եւ նախ մենք պետք է թույլ չտայինք, մենք պետք է թույլ չտայինք այդ ամեն ինչի ինչ կատարվեց, մեղավորությունը ամենաշատ ես վերցրեմ ինձից, ամենաշատ մեղավորներից մեկը ես։ Եթե ամեն մեկս մեր դիրքում լինենք, մեր թեկուզ բացատրականից մյուսից, ինչու այսօր, ինչու երեխաները, որտեղ այս երեխաները ծերանում են, երեխաները պիտի ապրեն այս իրականության մեջ, որը մենք թողեցինք, թողնում ենք, թողնում ենք, եւ դա մեր մեր խնդիրն է, թե մենք այդ խնդիրը չենք կարող լուծել, լուծել, դրա պատասխանատվությունը մեր վրա է, մենք ենք թույլ տվել, մենք ենք թույլ տվել այսօր հերոսներին գետին տապալել, հերոսների անուններ փղծել, հերոսներին ասել, չգիտեմ, ֆաշիստներ անվանել, դա բոլորը մեր մեղավորություն։ Եթե հասարակությունը, եթե երիտասարդությունը հասկանա ինչ է կատարում, որ Արցախ կորցնելուց հետո հիմա Սյունիքն ավտանգ գիտեք, Սյունիք կորցնելուց անմիջապես հետո ավտանգ գիտակալները Երևան մեջ միացան։